حمل معي المودة والصداقة. Այդ միջօրյա ժամ 4-ն է, ֆյուչերենգը ներկայացնենք հայերեն լուրերով հաղորդումը, կսկսենք խորաքիրներով։ Զգուշացումներ օթագայանին մոտ թռչուններու սպանտեն։ Ահմադ Հարիրի համաձայն ընդրական նորորենքը բոլորի պատասխանատվությունն է։ Իրաքի բանակը Մուսուլի համալսարանի մեջ։ Լիբանանյան գենսոլորդային շարժումը զգուշացուց օթագայանի մոտակա շրջաններուն մեջ թռչունները որսալու երևույթ են։ Կազմակերպությունը տարածեց շարք լուսանկարներ, որոնց մեջ գերևին որսորդներ, որոնք օթագայանի մոտակա Զովեզերիա շրջաններու մեջ գործան միջազգային որոշումներով պաշտպանված թռչնասկիներ։ Ըստ կազմակերպության, Լիբանանը ստորագրած է զովային թռչուններու պաշտպանության մասին միջազգային համաձայնագիրը, և այդ թռչուններուն որսը կհամարվի նշյալ համաձայնագրի խախտում, բադահացի պատասխանատուն համարելով ապահովական ուժերն ու նոր կառավարությունը։ Քաղաքական առումով Մուստաբել Հոսանքի ընդհանուր քարտուղար Ահմադ Ալ-Հարիրի հայտարարեց, որ ընդրական նոր օրենքը մշակելու պատասխանատվում քաղաքական բոլոր ուժերն են, ոչ թե միայն որոշ կողմեր։ Արևմտյան ԲԿ գադարած այցելության ընթացքին Հարիրի կարևորեց հաստատություններու թադարկության վերջ թրած վարչապետ Սադ Ալ-Հարիրի նախաձեռնությունները և նշեց, որ կառավարությունը կազմված է վերականգնելու համար ժողովրդին վստահություն։ Խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրի երեսփոխաններուն հրավիրեց ներգրավելու խորհրդարանի լիակումար նիստերու, որոնք պիտի գայանան հարաճիգա 4-7 և 5-7 օրերը, քննարկելու համար օրագարկին մաս կազմող զանազան թղթաձրարներ։ Ընդհանուր անվտանգության ծառայությունը ցերպակալեց երկու սուրիացիներ զինյալ գազմագերբություններուն հետ համակորձակցելու հանցանքով։ Իքսահլեի մեջ պանդարգյալ վիրավորվեցավ, երբ կփորձեր փախուստ տալ ոստիկանության ինքնաշարժեն։ Անոր վրա գրակփացին բահագները, աբազային փոխադրեցին հիվանդանոց։ Իսկ փանագի հետախուզական ծառայությունները թադական պատկան մարմիններում փոխանցեցին Բաղեստինցի ցերպագալյալմը, որ մասնակցած էր փանագին թեմ կորզաթրված հարցագումներուն։ Իրաքի վարչապետ Հայդար Աբադի հայտարարեց, որ Իրաքյան հողի վրա չգան մոդագա երկիրներեն ժամանած գրվողներ։ Անոր խոսքով մարդերուն կմասնակցին միայն Իրաքի ուժերը, իսկ ամերիկացի զինվորական մասնակետները քետ մեկ հրասայլ չունին։ Վարչապետ Աբադի դիտել տվավ, որ այս բանակը այս անկրվանին կփորձի ազատագրել Մուսուլի արևելյան հատվածներն և հույս ունի, որ դեղահանված բնակիչները շուտով կվերադառնան իրենց տուները։ Անոր խոսքով Դաեշի գործանում են ետք Իրաք սպառնալիք պիտի չներկայացնեն շրջանի պետություններուն։ Իրաքի մեջ գրվող ժողովրդային միլիսներու ղեկավարությունը մինչ այդ հայտարարեց, որ իր պատասխանատուներեն 1 և 5 ընկերակիցները սպանված են Իսլամական պետություն գազմագերբության զինյալներուն թե մարդերուն ընտածքին Բաուբա քաղվարի արևելյան հատվածին մեջ։ Դերեկություններ նաև նշեցին, որ Դաեշի զինյալներ կետնապոր ուղիներ փորած են Մուսուլի համալսարանի համալիրին տակ իրար գաբելու համար զանազան շենքեր։ Իրաքյան դերեկությունները երեկ նշեցին, որ բանակը ամբողջությամբ տիրապետած է Մուսուլի համալսարանային համալիրին, վտարելով Իսլամական պետություն գազմագերբության զինյալները։ Իրաքի բանակը նաև տիրապետեց Մուսուլի օթագայանին մոտ գտնվող նոր տարածքներու։ Միացյալ Թագավորության վարչապետ Թերեզա Մեյ Թուրքիո և Ռուսիո գոչուղեց իրենց կարողությունները իգործ տնել Սուրիո մեծ զինաթաթարը կորզատրելու համար։ Անոր խոսքով հագամարդության վերջ տալու միակ միջոցը անցումային հանքրվան հայտարարելն է։ Իսկ Ռուսիո պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ Հալեբի բնակիչներուն մարդասիրական օգնություններ կփոխանցի Մոսկվան, իսկ միջազգային գազմագերբությունները բացակայ են։ Մագ մինչ այդ նշեց, որ Լիբանան ապաստանած սուրիացի դեղահանվածներուն թիվը նվազած է վերջին ամիսներուն, հասնելով 1.017.000 քաղաքտականի։ Իսկ ՅՈՒՆՌՈՒ-ի գազմագերբությունը նշեց, որ շուրջ 43.000 բաղեստինցիներ դագավին բաշարված կմնան սուրիական զանազան շրջաններու մեջ։ Ըստ գազմագերբության, Սուրիո մեջ արձանագրված 560.000 բաղեստինցիներն 430.000-ը դագավին երկրին մեջ են։ Ռոյթերս լրատու կորզակալությունը նշեց, որ Սուրիո մեջ քիմիական զենքերու կորզածությունը հետաքննող մասնակետները իրենց հետաքննություններուն մեջ հասած են Ասադին և զինվորական պատասխանատու մեհերել Ասադին։ Ըստ կորզակալության, երկու Ասադներուն անունները կարնչվի քիմիական զենքերու կորզածության հետ։ Սուրիական ընդդիմությունը թրկական ճնշումի տակ համաձայնեցավ մասնակցելու Աստանայի մեջ կայանալիք խաղաղության բանակցություններում։ Այսօր կորզատրության տրվեցավ նաև Բարդահովիդին մեջ հայտարարված զինաթաթարը, և այնտեղ կորզող ընդդիմադիր զինյալները փոխադրվեցան ըտլև։
Սուրիական ուժեր զինվորական ընդարձակորձողություն մսկսան իրականացնել Հոմսի արևելյան քյուղական շրջաններուն մեջ։ Այժմ գանցինք ցանցումային դատարի, որ մի հետ Մինսկի խմբակի նորանշանակ համանախագահը։ Անցնելով հայկական լուրերու Ղարաբաղը ադրբեջանական հագամարտ զորքերու շփմանքին զին վրա, հագարագորդը տարբեր տեսակի հրացկային զինադեսակները զինաթաթարի պահպանման թրությունը խախտած է մոտ 40 անգամ, որոն ընթացքին այդ իրկաբաներուն ուղղությամբ արձակած է ավելի քան 500 գրագոց։ Շփմանքիցի հյուսիսարևելյան ուղությամբ ադրբեջանական զինվորական ուժեր կորզածած են նաև հան 17 դիբի նռնականետ։ Արցախի պաշտպանության բանակի հարաճաբար զորամասերը շարունակած են իրականացնել մարտական թիրքերու հուսալի պաշտպանություն, խիստ անհրաժեշտության բարակային թիմելով նաև պատասխան գործողություններով։ Յահագի Մինսկի խմբակի ամերիկացի նորանշանակ համանախագահ Ռիչարդ Հոգլենդ անհամբերությամբ կսպասե տարածաշրջանային այցելության, լսելու Արցախի հիմնախնդիրի հագամարտող գոմերու թիրքորոշումները։ Այս մասին դիվանագետը հայտնեց Armen Press-ին դրված հարցազրույցի մեջ, նշելով, որ մտադիր է սերդորեն աշխատել Մինսկի խմբակի իր գործընկեր համանախագահներուն հետ, խրախուսելու գոմերուն գարուցողական ներգրավվածությունը ղարկավորման հետակա ուղի նախանշելու հարցով։ Անցատարնալով բանակցային գործընթացին մեջ Լեռնային Ղարաբաղի ներգայացուցիչները ընդգրկելու հարցին, ամերիկացի համանախագահը ասաց, որ ինք այս հարցին մեջ մոտ ապակային որևէ արմատական փոփոխություն չի նախատեսել։ Գուզեմ շեշտել, որ համանախագահները նախավես նշած են, որ կհասկնան հագամարտության բոլոր գոմերուն ներառյալ Արցախի դիրքորոշումները լսելու կարևորությունը, իսկ այն, թե այդ դիրքորոշումները ինչպես կներբրվին բանակցություններուն մեջ, հարցմն է, զոր համանախագահները կշարունակեն քննարկել բոլոր գոմերուն հետ, ասավ ամերիկացի համանախագահ Հոգլենդ։ Ռուսիա արդակին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովա մեկնաբանեց 2016-ի դեկտեմբեր 29-ին Հայաստանի սահմանին Ադրբեջանի նախաձեռնած վերջին ներթափանցման փորձը, որուն հետևանքով ադրբեջանական գոմը գործընծուցած էր 7 զինվոր, որոնց մի մեկուն թիակը կմնա հայկական գոմին մոտ։ Հաշվի առնելով, որ Դագավին քնություն կընտանա, հայկական գոմը սպանյալի մարմինը Դագավին չէ փոխանցած Ադրբեջանին, ինչ որ հարաճացուցած է վերջինիս խիստ շքողությունը։ Այն հարցումին, թե Ռուսիա արդակին գործոց նախարարությունը ինչպես կմեկնաբանի հայկական գոմին, այս Սկայլը Զախարովա նշեց։ Այդ ողբերգական միջատեպը դեղի ունեցած է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Երկու գոմերն ալ պետք է ուժ, իմաստություն եւ անկասկած դիվանագիտական հնարավորություններ գտնեն, ընդհանրապես բոլոր հնարավորությունները օգտագործեն այդ շատ բարդ իրավիճակը լուծելու համար։ Ադոլ լուծման փանալին երկու գոմերու ցերկերու մեջ է, ասավ Պամպերը։ Յագի գործող նախագահ Ավստրիո արդակին գործոց նախարար Սեբաստիան Կուրց Լեռնային Ղարաբաղի Դակնաբի լուծման հարցին մեջ լիագադար աջակցություն պիտի ցուսապերե Յագի Մինսկի խմբակի համանախագահներու միջնորդական չանկերուն։ Ան այս մասին հայտնեց իբրև Յագի գործող նախագահ երթման արարողության ընթացքին։ Կուրց խոստացավ աջակցել Մինսկի խմբակի համանախագահներուն Լեռնային Ղարաբաղի Դակնաբի լուծման հարցին մեջ։ Այդ գործին մեջ կարևոր նկատելով իր անձնական ներգայացուցիչ Անջեյ Կասպրչիկի, ինչպես նաև ծրագրավորման խումբի ղեկավար Հանս Լամբելզերի թերը։ Հայաստանի վարչապետը Մամլու Ասուլիսիմը ընդացքին հայտարարեց, որ Արցախի հարցով ոևէ մեկը չի գրնար դալ այնպիսի որոշում, որուն հետ մեր ազգը, մեր քաղաքացիները համաձայն չլինեն։ Հայաստանի վարչապետ Գարեն Ղարաբեդյան իր նշանակում են 4 ամիսի հետ դրված Մամլու Ասուլիսի ընթացքին ներգայացուց դարբեր մարզերում մեջ արձանագրված խնդիրները, մասնավորապես նշելով, թե ինչ խնդիրներ կան pedagogan գարավարման և որոնք այս տարի փոփոխության ենթակա են։ Հագիրժ կերպով ներգայացնելով իր 100 օրվան պաշտոնավարման աշխատանքը Ղարաբեդյանը ասավ, 100 օրվան ընթացքին pedagogan գարավարման համագարկեն մոտ 3000 պաշտոն գրջատված է։ Պետական ղարավարման համագարկին մեջ բազմաթիվ խնդիրներ ունենք եւ այդ խնդիրներու վերջնական լուծումը պիտի լինի այնպես, որ պետական համագարկին մեջ աշխատողին վարձատրությունը գախյալը լա արդյունք են։ Անդրադառնալով էլեկտրագանության եւ գազի սակերու նվազեցման, վարչապետը հայտնեց, որ շատ խոսված է այն մասին, որ էլեկտրագանության սակի նվազումը աննշան է։ Անտիդել դվավ սակայն, որ հարցին պետք չէ այդպես մոդենալ, որովհետեւ ընկերային ցաներ պայմաններու մեջ ապրող խավին համար սակի մոտ 15-100-ի նվազում գա ցերեգը, իսկ հիշերը գրեթե 20-100-ի։ Ռուսիա հետ գաբերուն վերապերյալ Ղարաբեդյան հաստատեց, որ դնդեսական գաբերը գոժանտագեն հարաբերություններ հաստատելու, ավելցնելով, թե Ռուսիա հետ կան նաև այլ զրակիրներ, որոնց մարամասնությունները ավելի ուշ պիտի հրաբարակվին։ Արցախի հարցով վարչապետը շեշտեց, թե այս հարցով ոչ ոք կրնավորոշում առնել առանց ժողովրդի համաձայնության։ Խաղաղության թիմած դարացներու զիջման կծով վարչապետը վստահություն հայտնեց այն մասին, որ Հայաստան ունի դարբերակ
երբ հայկական կողմի ինքնասիրությունը, անվտանգությունը եւ հաղթանակը գրծած են պաշտպանել, բահել համապատասխան դրամապանական բանակցություններու իբրև արդյունք։ Նայած ինչ փոխզիջում կգադարենք, եկեք երբ կա բահը, փոխզիջումը ոչ միայն տարածքն է, փոխզիջումը ղարքավիճակ է։ Ես չեմ կարծեր, որ ովևէ մեկը գուտա այնպիսի որոշում, որուն այդ մեր ասկը, մեր քաղաքացիները համացայն չլանը սավան։ Դանդեսական աջին մասին խոսելով վարչապետը նշեց, թե բյուջեն չէ ապահովված բազմաթիվ պատճառներով։ Սկայժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Զգուշացումներ օտարյանի մոտ թռչուններու սպանտեն։ Ահմադ ալ-Հարիրի համացայն ընդրական նոր օրենքը բոլորի պատասխանատվությունն է։ Իրաքի բանակը Մուսուլի համալսարանին մեջ։ Ֆյուչերեն ներգացուցինք հայերեն լուրերու հաղորդումը ցտեսություն։ Ando la mai, ando la otra, la sabaco.